Doğru. İtalyan pilisi olmalı Nasıl? Hatta Bordalitas. Dayanacak. Sana o da etmiş adamım. Hemen sosu sürüyen acı sosudur. Երևանի պետական համալսարանի թիմը մասնակցել է աշխարհի համալսարանական թիմերի ծրագրավորման միջազգային մրցույթին, որին մասնակցում են բոլոր աշխարհամասերից այս տարի 111 երկրներից 3000-ից ավելի, 3200-ից ավելի համալսարանական թիմեր, թիմը կազմված է 3 ուսանողից, Եվ արդյունքում Երևանի պետական համալսարանի թիմը միակ է հանդրկովկասյան տարածաշրջանից այս տարի անցել է աշխարհի եզրափակիչ մրցույթը, ամենահեղինակավորն է աշխարհում այսօր ծրագրավորման բնագավառում, որպես ուսանողական մրցույթ, հա, մրցույթը իրականում համալսարանների մեջ է։ Եվ մեր համալսարանը, ինչպես ասացի, արդեն իսկ գրանցվել է, հայտնվել է աշխարհի այդ 3200-ից ավելի համալսարանների, ուրեմն առաջին 135-ի մեջ։ Դա շատ պատվավոր արդյունք է, իսկ թե 135-ի մեջ, որ տեղը կգրավեն մեր ուսանողներ, այսինքն մեր թիմը, մեր ԵՊՀ-ի թիմը, դա արդեն մեզ հայտնի կլինի, երբ որ ֆինալը տեղի ունենա, եզրափակիչը հունիս ամսին, պետք է հաջողություն մաղթենք, մինչ այժմ Վրաստանին էր հաջողվել երկու թե երեք անգամ անցնել եզրափակիչ 20 տարվա ընթացքում, մեզ երկրորդ անգամ է հաջողվել այդ նույն 20 տարվա ընթացքում։ Այդ իմաստով մենք կարող ենք հպարտանալ մեր համալսարանի և մեր ուսանողների համար։ Այս թիմի հետ արդեն 3 տարի ինտենսիվ պարապմունքներ ենք անցկացնում և նոր կարողացել ենք մեծ հաջողություն գրանցել։ Սա ուսանողական օլիմպիադաների մեջ ամենաբարդ օլիմպիադան է և ամենահայտնին աշխարհի տարբեր կազմակերպություններ հետաքրքրված են այս օլիմպիադայի արդյունքներով և այս օլիմպիադայի արդյունքների հիման վրա ընդունում են իրենց մոտ աշխատանքի, դրա հիման վրա նույնիսկ որոշում են, որ քաղաքներում իրենց մասնաճյուղերը բացան։ Այդ իսկ պատճառով հաղթանակը կարևոր է ոչ միայն պետական համալսարանի համար, այլ կարևոր է նաև երկրի մասշտաբով, ու եթե մեզ հաջողվի ամբողջ Հայաստանի մասշտաբով զարգացնել այս հենց ուսանողական օլիմպիադայի հաջողություններ գրանցելու փորձը, ապա երկրի տեսանկյունից մեծ առավելություններ կունենանք։ Այս օլիմպիադային մասնակցում արդեն 3-րդ տարին է։ Երեք անգամ էլ մասնակցել ենք մեր նույն թիմով։ Մենք դպրոցից մինչև հիմա ոնց որ պարապում ենք, շատը դրանից էլի գալիս, որ կարողանում ես հաջողության հասնես, մենակ որ դպրոցում այդքան պատրաստված չլինեինք, շատ դժվար կլիներ շատ բանի հասնելը։ Մենք ճասեցին, որ շատ ջանք ու եռանդ ենք ներդրել ես գործի մեջ, ու շատ շնորհակալ ենք, որ այսպես ասած մեր ջանքը գնահատվում է, ու հնարավորությունից օգտվելով կոչ եմ անում մյուս ուսանողներին, ոչ միայն մեր համալսարանի, որ սկսեն զբաղվել օլիմպիադաներով և ընդհանրապես գիտությամբ և լուրջ վերաբերվեն, և թող հավատան, որ իրենք կգնահատվեն ոչ միայն այսպես պետական մասշտաբով, այլ նաև ինդուստրիայում ավելի մեծ հաջողությունների կհասնեն, նաև հնարավորությունից օգտվելով շնորհակալություն ենք հայտնում մեր մարզչին,
որովհետև առանց նրա կարծում եմ ոչինչ չէր լինի։